Ողջունում եմ բոլորին, այս տեսանյութով ես ձեզ ցույց կտամ, թե ինչպես կարելի է կատարել պատվերներ faberlic.com կայքից համակարգչով։ Ուրեմն նշեմ, որ կա մի քանի տարբերակ պատվերներ կատարելու համար։ Առաջինը դա կատալոգի ուսումնասիրում և կատալոգից ապրանքները վերցնել։ Ինչ ենք անում դրա համար։ Աֆարմի ձակազբաժնում վերևը կա մի ենթաբաժին, flash catalog, սեղմում ենք։ Մեզ բերում է այսպիսի մի էջ, որտեղ մի փոքրիկ կատալոգ կա։ Սեղմելով կատալոգի վրա մեզ բացում է վիրտուալ ընթացիկ կատալոգը։ Այս կատալոգը մենք կարող ենք թերթել և մկնիկով և ներքևի դրված սլաքներով։ Ինչ որ բան հավանելու դեպքում մկնիկի կրկնակի կտոցով մենք մեծացնում ենք էջը։ Ապրանքի ուսումնասիրելուց հետո մեր հավանած ապրանքի արտիկուլը կամ կոդը տեսնում ենք կատալոգի էջի վրա և համարենք 007 և ներքևի բաժնում, այստեղ մեզ բերում է տեղ, որտեղ մենք կարող ենք տվյալ ապրանքի կոդը գրել և վերցնել։ Հիմա երկրորդ տարբերակը էլի Affirm-ից զակաս բաժնում, ենթաբաժինը զակաս բա արտիկուլ։ Երբ մենք արդեն ուսումնասիրել ենք կատալոգը օֆլայն տարբերակով, այսինքն կատալոգը մենք վերցրել ենք, թերթել ենք, հավանել ենք ինչ-որ ապրանք և դուրս են գրել այդ ապրանքների կոդերը, մենք այստեղ կարող ենք այդ կոդերը գրել այս պատուհանում, բացել, կբացի այսպիսի մի փոքրիկ պատուհան, որտեղ կլինի մեր ապրանքի տեսքը, կոդը, պլյուս մինուս նշաններով մենք կարող ենք որոշել, թե քանի հատ է մեզ պետք տվյալ ապրանքից, ներքևում գինը կատալոգի, կողքը նոր գին, այսինքն զեղջված, և մի քիչ այն կողմ արդեն այն գինը, թե որով մենք վերցնում ենք, իսկ այս 3.01-ը դա բալերն են։ Որպեսզի ապրանքը ավելացնենք մեր զամբյուղի մեջ, տալիս ենք դաբավից կնոպկան և այն ավելացվում է մեր զամբյուղի մեջ։ Երրորդ տարբերակը, թե ինչպես կարելի է գնումներ կատարել faberlic.com կայքից, դա արդեն ծանոթանալ պրոդուկտին։ Վերևում մենք տեսնում ենք բաժիններ, կոսմետիկա, պարֆումերի և այլն։ Այս բաժիններն իրենց մեջ պարունակում են մի քանի ենթաբաժիններ, մակիաժ, ուխոտ, հիգենիա և այլն։ Եվ ամեն մի ենթաբաժին իր մեջ ունի ևս մի քանի ենթաբաժին։ Համարենք ինձ պետք է դեմքի համար դիմափոշի։ Ես մտնում եմ կոսմետիկա բաժին, մակիաժ ենթաբաժին և դրյալից սա ենթաբաժինը։ Սեղմում եմ այստեղ և ինձ բերում է բոլոր ապրանքները, որոնք գտնում են տվյալ ենթաբաժնում։ Բայց կա ևս մի բան, այս ենթաբաժինը նույնպես իր մեջ պարունակում է մի քանի ենթաբաժիններ։ Նշելով պուդրաբաժինը, այսինքն դիմափոշի, ինձ բերում են բոլոր դիմափոշիները տարբեր սերիաներից։ Ես վերցնում եմ նոր սերիայի դիմափոշին, Glam Team սերիայի, որի միջայլոց իտալական ֆորմուլայով է, ես ինքս օգտագործում եմ, միջայլոց իմ դեմքը, կոնկրետ դեմքիս մաշկը թեփոտ է և միակ դիմափոշիներ, որ իմ դեմքը փափկեցրեց և ինչ-որ թեփոտ ու տհաճ բաներ չառաջացրեց։ Վերցնում ենք այս ապրանքը, քանի որ շատ պահանջված է, բնականաբար այն արդեն վերջացել է, դրա համար ես կվերցնեմ մեկ այլ ապրանք, որը նույնպես Glam Team սերիայից էր։ Եվ կավելացնեմ իմ զամբյուղի մեջ։ Շարունակենք մեր պատվերները կատարելը։ Դոմբաժնից, ինչպես տեսնում ենք, դոմբաժինը իր մեջ նույնպես պարունակում է մի քանի ենթաբաժիններ, կոսմետիկա դլյա դոմը, այստեղ էլի մի քանի ենթաբաժիններ են բացվում, ինձ պետք է ուխոտ զաձերժդի սիրկա, էլի մի քանի ենթաբաժիններ և ինձ պետք են սրեստվը դլյա սիրկի։ Ես վերցնում եմ հագուստը լվանալու համար փոշի, միջայլոցը գերմանական ֆորմուլայով է արդեն, տվյալ փոշին բավականին խտացված է և այս մի տուփը հավասար է 3
տուփի, այսինքն հենց ապրանքի վրա էլ նշված է 1 կիլոգրամը, 1 ուպակովկան հավասարը 3 կիլոգրամ հասարակ փոշուց։ Ես ավելացնում սա իմ ձամբյուղի մեջ, բայց ես այս բաժնից դեռ չեմ ավարտել իմ պատվերները։ Ինձ պետք է նաև ուխոտ զապասուդը բաժնից, ենթաբաժնից ընտրել մի քանի ապրանք։ Այստեղ բերում են բոլոր ամանի հեղուկները։ Ես վերցնում սա, միջայլոց բոլոր ապրանքները հենց տան բաժնից, որոնք մաքրությանն են վերաբերվում և սպասքի լվացմանը, հագուստի լվացմանը, բոլորը խտացված են։ Ավելացնում եմ ձամբյուղի մեջ։ Եվ արդեն այս ենթաբաժինները ուսումնասիրելով դուք նույնպես կգտնեք այն ապրանքները, ինչը որ ձեզ անհրաժեշտ է։ Ավարտելով պատվերը, մենք սխմում ենք մեր այս վերևում գտնվող տոպրակի վրա, որը ձամբյուղ բաժինն է մեզ մոտ, և սեղմելով դրա վրա բացվում է ձամբյուղը էջը, ֆորմիրование заказа, այսպիսի մի էջ, որտեղ մեր վերցված բոլոր ապրանքներն են։ Երբ մենք ստուգում ենք, արդեն ամեն ինչ ճիշտ է, ոչ մի բան չենք մոռացել, ոչ մի բան ավել չենք վերցրել, անցնում ենք առաջ։ Продолжить оформление заказа кочаков, մենք անցնում ենք հաջորդ էջ։ Հաջորդ էջը մեզ մոտ պրոմո ակցիի դաշտն է, պրոմո ակցիի էջն է, որտեղ գտնվում են բոլոր ակցիաները, որոնք մեզ տրամադրվում են։ Ինձ նվեր է տալիս մեռնել ложка для стирального порошка 50 դրամով ընդամենը։ Ваш бонус за покупку բաժնում մենք կարող ենք վերցնել մի քանի ապրանք։ Ինչը որ ցանկանում եք ձեր ցանկությամբ, ես վերցնում եմ տուշ աչքերի համար, հատուկ զեղջված գնով ինձ համար, և այսպես ծանոթանալով արդեն ակցիաներին, զեղջերին, ինչը որ մեզ անհրաժեշտ է այստեղից վերցնում ենք։ Եվ ամեն ինչ արդեն պրոմո դաշտից վերցնելուց հետո, ամեն ապրանքը վերջում կա պրիմինից իզմինիենիե կոճակ։ Անպայման սեղմեք այս կոճակը, եթե դուք օգտվել եք պրոմո դաշտից։ Չսեղմելու դեպքում ապրանքները ուղղակի չեն ավելացվի ձեր պատվերին։ Այնուհետև կոճակը սեղմելուց հետո էջը թարմացվում է և ապրանքները ավելացվում են մեր պատվերին։ Ստուգելով, որ բոլորը տեղում են, իշտում ենք ներքև, եվս մեկ անգամ ստուգում ենք մեր պատվերը և տալիս ենք продолжить оформление заказа. Եթե ինչ-որ բան մոռացել եք, տալիս եք վերնուցիք выбору товаров. Երրորդ դաշտը արդեն утверждение заказа դաշտն է. Այստեղ եվս մեկ անգամ նայում ենք մեր ապրանքներին, ամենաներքևում մեզ տալիս է այսպիսի մի պատուհան, որտեղ դրված է, թե ինչքան է կազմել գումարը իմ պատվերից և ինչքան գումարով է դա հաստատվել։ Ես տալիս եմ утвердить заказ, և վերջացնում եմ։ Բացում է այսպիսի մի պատուհան, և գրում եմ ես մեր զակազի համարը, թե ինչքան պետք է վճարվի, որտեղ այս զակազը գնալու, ինչպես կարելի է կապ հաստատել, քանի կիլոգրամ է և ինչքան պետք է արդեն վճարվի։ Դե ինչ, աղջիկներ ջան, այս քաններ, ընդհանուր պատվեր անելը, ոչ մի բարդ բան չկա այստեղ, բոլորիդ մաղթում եմ հաճելի գնումներ։